Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ինձ հետ է Բարոն Սահակ Անդակյանը, ճիշտ իր բանակիչը անձամբ է միջազգային հակամարտություններով գարաբարման ագետերմոս և փորձակետ։ Ճիշտ է, Բարոն Սահակ, Բարոն Անդակյան։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչքան գիտեմ, բավական international law-ի միջազգային օրենքներին բավական ծանոթ եք, ճիշտ է։ Այո, որոշչապով։ Ես ձեզի միշտ կտեսնեմ արաբական մեդիային, ուզեցի այսօր ես ալ ձեզի հետ հայերենով հարցազրույցման անել, նայած որ բավական արդեն արաբական մեդիայի մեջ փորձառու վերլուծող եք, անալիստ եք, միջազգային օրենքներով վերաբերյալ նույնպես. Բարոն Անդակյան, նախ առաջին հարցումս, որ ձեզի պիտի ուղեմ, Ռուսաստանը, որ այսօր հարցագեցավ, ուղղակի invasion էր այսինքն, դեպի ուրիշ գերիշխան երկիրը, իր հարևան Ուկրաինան, իր պատճառաբանությունները, որ օգտագործեց, որ Ուկրաինայի մեջ ծայրահեղներ կան, նացիոնալիստներ, ազգայնականներ, նացիստներ կան, հին օրերին պատմականորեն նացիզմը աշխուժ է Ուկրաինայի մեջ, ասիգա մեկ, երկրորդ, որ ինքը բավական սպասեց համբերությունը հադավ, գուզեր ինքը երաշխիքներ, որ Ուկրաինան երբեք չի պիտի մնա ՆԱՏՕ-ին, սակայն երբ որ տեսա, որ այդ երաշխիքները չի ստանար և շատ երկայն դևեց այդ բանակցությունները, հանկարծ Վլադիմիր Պուտինը որոշեց գերիշխան երկրի մեջ ուղղակի հարցագիր, նախահարցակ, հակառակ որ Ուկրաինայի կողմին ոչ մեկ զինվորական ակտիվիտի, այսինքն աշխուժություն չի գար Ռուսաստանի հանդեպ։ Ձեր կարծիքով, ձեր փորձագիտությամբ և մասնակցությամբ Ռուսաստանը ըստ միջազգային օրենքներու և իբր քաղաքական դրապանության արդյոք իրավունք ուներ այսպիսի կայլի, չէ՞ թե ասիգա հստակ խախտում է միջազգային օրենքներու, ձեր կարծիքը կուզեմ։ Այո, նախ և առաջ, նախքան քո հարցումի պատասխանին բերի, կուզեմ շնորհակալությունս հայտնել քեզ և տելևիզիոնի գայանին, որպեսզի ինձ առիթ են ձայցիկ, որ իմ միտքերս բարձեմ և բաժնեմ ժողովրդին հետ։ Քալով քո հարցումի պատասխանին, անշուշտ այսօր Ռուսաստանը զանազան պատճառներով ուրեմն ներխուժեց դեպի Ուկրաինա։ Հիմնական պատճառները արդեն դու նշեցիր, այդ երեք հիմնական պատճառներն էին, երբ որ փետրվարին ներխուժեց դեպի Ուկրաինա։ Բնականաբար այս պատճառաբանությունները որոշ քեդին չունին, պարզապես Ռուսաստանի թիտանգույնեն պատճառաբանություններն։ Եվ պատճառաբանությունների մեկը, ասենք Ռուսաստանի անշուշտ դրանցն է, որ գուզե ինքը իր փոքրամասնություն ռուսը, ռուս ապրող ժողովուրդը արևմտյան, ներկություն արևելյան Ուկրաինայի մեջ գուզե իրենց ուրեմն պաշտպանել։ Եթե այդ ասենք դրապանությունը, այդ լոգիկը նկատի առնենք, ուրեմն կան գարկն ռուսեր գաբրին ուրիշ շրջաններու մեջ, օրինակ Տրանսդնեստրիայի շրջանի մեջ, կամ Վրաստանի շրջաններու մեջ, ուրեմն նույն դրապանությունը, եթե պիտի կորձածենք Ռուսաստանի թիտանգույնեն, ուրեմն պետք է Ռուսաստանը այլ և զանազան երկիրներ ներխուժի այս դրապանությամբ կամ այս պատճառաբանությունը նկատի առնելով։ Ասիկա օրինակ մնի, կալով միջազգային օրենքի անշուշտ United Nations-ի կամ ՄԱԳ-ի սահմանադրությունը գնշե մանավանդ 33-րդ հոդվածը գնշե, որ ոչ մեկ երկիրներ կամ ոչ մեկ երկիր մը, երբ որ հարց ունենա ուրիշ երկիրի հետ, պետք է թիմի խաղաղ միջոցներով, որպեսզի այդ հարցերը լուծի։ Ռուսաստանը այդ մեկը խախտեց և չդիմեց խաղաղ միջոցներով։ Ուրեմն արավ զինվորական քայլը իր հարցագումով դեպի Ուկրաինա, նկատի չառնելով ոչ մեկ միջազգային օրենք։ Ուրեմն Ռուսաստանը հարցագեցավ ազատ, անկախ և ինքնաշխան երկրի վրա, ինչ որ Ուկրաինան է։ Հետևաբար Ռուսաստանը ոչ մեկ միջազգային օրենք չի հարկեց, նաև իր ասենք դրամապանությունը կամ պատճառաբանությունները որոշ ճշգրիտ քեդին չունեին, որպեսի այդ դրամապանությունը և այդ լոգիկը օգտագործի, շահագործի և արդարացնի իր հարցագումը դեպի Ուկրաինա։
Այո, հասկանալի է, բարոն Անդակյան, ձեր կարծիքով ինչու միջազգային ընտանիքը այս պարակային ավելի խիստ քայլերը չի ցերնարգել։ Մենք հիշենք, երբ որ Կուվեյթին վրա Իրաքը նույնպես հարձակեցավ, բոլոր աշխարհը շատ ավելի գտրուկ քայլերով արդեն կոալիցիան գազմեց եւ Սադդամ Հուսեյնին դուրս մղեց Կուվեյթեն։ Ուրիշ պարակային ոչ մեկ երկիր այսպեսի բան համարձակեր շատ ավելի արագ կերպով կվճռվեր այս հարցը եւ չեր հանդուրժեր։ Սակայն այսօր այս պատերազմի բարակային միջազգային ընտանիքը գպավարվի ավելի տեխնիկ եւ օգնությամբ, ֆինանսական օգնությամբ զենքերով օժդելով Ուկրաինան, այո, շատ արտիական զենքերով օժդեց։ Կգարձեք, որ պատճառը ան է, որ կվախծվի, որ Ռուսաստանը, եթե ասկի ավելի գդրուկ քայլերու դիմեն, գտիմե ուրիշ արգազախնդրության ձայրեղության, գտիմե համաշխարհային պատերազմի կամ ատոմական ռումբի իր սպառնալիքը կգործադրի։ Կգարձեք, որ այդ է բարական։ Այո, բերիք, սա շատ ճիշտ է, եւ այսօր չես կրնար Ռուսաստանը եւ Ուկրաինան պաշտպանել սենք Իրաքի եւ Կուվեյթի հետ, բոլորովին դարբեր է, լա նյութական, լա դենդեսական, լա քաղաքական, լա զինվորական ուժով, լա նույնիսկ սենք երկուքին բարակաները բոլորովին դարբեր են։ Այսօր Ռուսաստանը անգասկած հզոր երկիր մնի, որ ունի դարբեր ուժեր, գամ դարբեր գեդեր, որ բես ուժ գհաշուվի Ռուսաստանի հասցեին, լա մարդուժի թիվով մոտ 140-150 միլիոն բնակություն ունի, լա իր դնդեսության սենք ունի, ինչպես ժամանակին ամերիկյան սենատորը Ջան Մակեյնը, սավ Ռուսաստանը բարձրապես աշխարհին գազի պանն է, գազի գայանն է, գամ gas station-ն է սենք։ Ուրեմն Ռուսաստանը բոլորովին դարբեր է Իրաքին, ադի մեկ։ Երկրորդ, կալով միջազգային ընտանիքը ինչու համար ավելի գդրուկ եւ ավելի ասան խիստ քայլեր չառնել, ադրբադասխանը շատ բարձ է։ Նախ, երբ որ Ռուսաստանը սենք ներխուժեց դեպի Ուկրաինա, Ուկրաինան ՆԱՏՕ-ի մաս չէր գազմել, դագավի մինչև օրս ՆԱՏՕ-ի մաս չի գազմել, ՆԱՏՕ-ի անդամ չի։ Եվ ՆԱՏՕ-ի սահմանակրի մեջ 5-րդ հոդվածը գնեշե, որ ոյ մեկ արդակին հարցակում, եթե բադահի ՆԱՏՕ-ի անդամներու երկրի վրա, ՆԱՏՕ-ի անդամները կամ ՆԱՏՕ-ի երկրները բարդավոր են այդ հարցակող երկիրներուն կամ հարցակող երկրին թեմ տնել եւ պաշտպանել ՆԱՏՕ-ի սենք անդամը, որ վրան գդարվի հարցակումը։ Նախ, Ուկրաինան ՆԱՏՕ-ի անդամ չէր եւ դագավին չէ, հետեւաբար 5-րդ հոդվածը ՆԱՏՕ-ի սահմանակրին հոդվածը չի կործանվել այս պարագայի։ Երրորդ, կան գարկ սենք մտապախություններ Ամերիկայի եւ այլ արևմտյան սենք երկրներու գումեն, որ ամերիկային ճաշնագից են, հենց մտավախությունը, որ եթե ավելի նեղի դնեն Ռուսաստանը, դերևս աս խնդիրը Ուկրաինա եւ Ռուսաստանի խնդիր չի մնար եւ ավելի կընդլայնվի, եւ ուրիշ սենք երկրներ գմխրջվին այս պատերազմին մեջ։ Չորրորդ, ունինք դարբեր սենք դնդեսական եւ ֆինանսական հարցեր, որ այսօր հետ կապված են։ Օրինակ, մդամկեզի դնդեսական եւ սենք ինչ որ ասենք social security հետ կապված են, ինչ շատ դժվարություններ ունեցան ճաշ աբահովելու համար իրենց ժողովրդին, ինչպես որ գիտենք, crisis մգար, grain crisis-ը սինայնա դեն, ինչ որ հադերեններու ասենք crisis մներ, որ շատ մհադերեններ չի հասավ արաբական եւ աֆրիկայի երկրներուն։ Հետևաբար այս խնդիրը ասենք ջրավորված խնդիր մնի, եւ այդոր համար չգիրնար գոր սենք ամերիկան ուղագիցով մխրջվիլ այս պատերազմի մեջ, եւ Ջո Բայդենին սենք administration-ի անդամները
Քանի անգամ նշեցին եւ ճշտեցին, որ ամերիկան չուզեր գոր ուղագիցը ով խառնվել կամ մխրջվել այս բալերազմի մեջ, քանի որ իր ուշադրությունը ուրիշ դեր է, ինքը ամերիկան գնայի դեպի Չինաստան, որպես հիմնական մրցակից իրեն, մանավանդ դնդեսական կողմին։ Հետևաբար ամերիկային համար աս բալերազմի մեջ մխրջվելը եւ մտնելը բալերազմ սելով Ռուսաստանի եւ Օկրաինայի բալերազմին մեջ մխրջվելը եւ մտնելը իրեն համար ուժի բան է, ուժատապ գնի իրեն։ Եվ ինքը կփորձի որ ուժերը բահել, քալիք շրջանին երբ որ հարց ունենան Չինաստանին, ինչպես գիտենք արդեն այդ հարցերը սկսած են զանազան պատճաներով եւ դարբեր ասենք միջոցներով եւ դարբեր ցեվերով մեջտեղ գոկագոր ամերիկյան Չինաստանի հարցերը։ Այո, հասկանալի է, բարոն Անդակյան, գրնանք էր որ նաեւ Ռուսաստանը Տիվանակիդական գետնի վրա էլ բավական մեծ բարդություն գրեց, արդեն գրեթե ոչ մեկ երկիր իրեն չի զորակցիր, նույնիսկ Չինաստանը, որ դերևս կգնալ էր որ արևելյան երկիրը այս հարցի մեջ իրեն պիտի զինակցի, գրեթե մի գուսացած է հազիվ թե Բելարուսյան իրեն գզորակցի, ես չեմ տեսնել շատ մի երկիրներ որ այս հարցով իրեն գզորակցին, նույնիսկ եթե քիչ մի գզորակցին, ավելի լուր է որովհետև իր թադը շատ խոցելի է, համացայն եք ասի դեսագետին։ Համբայման, այո, անշուշտ համացայն եմ, բայց ոս կարևոր գետ մգա, որ պետք է նշենք, Չինաստանը, ասենք բաշտոնական գեցվածքը Չինաստանին չեզոք կենալն է այս խնդրով, բայց ինչպես գիտենք, որոշ դովյալներ կա, որ աբացույց են, որպեսի Չինաստանը սեղանին դագեն, ասենք գմասնակցի Ռուսաստանի և իր գողքին կգանքնի դարբեր միջոցներով, լա մանավան դնդեսական իմաստով, քանի մինչև հիմա դնդեսական սանկցիաները, որ տրվեցավ ամերիկայի կողմին Ռուսաստանի վրա, Ռուսաստանը չէր գրնար քոյա դեպել մինչև հիմա, եթե չլար Չինաստանի օժանդակությունը և օգնությունը Ռուսաստանին։ Լավ, բարոն Անդակյան, ավելի հանձնենք մեր շրջանը, մեզ հետաքրքրողը Հայաստանը իհարկե, այսօր կամ վերջերս 1-2 օր աճ, կարծեմ 3, Հայաստանի ամբողջական խորհրդի քարտուղարը իր հարցազրույցի մեջ նշեց, որ առաջին անգամ լալով նշեց, որ Ռուսաստանը ճնշումներ կպանեցնի Հայաստանի վրա, որպեսզի այդ միջանցներու հարցը զիջի Ադրբեջանին, եւ նույնիսկ ասաց, որ նույնիսկ բարդատրեւի կհանչվի Հայաստանին միանալ Ռուսաստան-Բելարուսիա Ֆեդերացիոնի միջան։ Թեև ռուսական կողմը հերկեց ասա, որ այդպեսի բան չի գա, սուտ է, եւ այսօր գարձես թե պատմությունը նույն իզինքը կգտնե ժամանակին գար Ատատուրք Լենին համագործակցությունը, մեղսակցությունը, որուն սակարկությունը Քաբուջան նոխազ եղավ Հայաստանը, գարձես թե այսօր նույն վիճակն է Պուտին Ատատուրք մեղսակցությունը Հայաստանի հաշվին, ինչ կգարձեք այս ուղղությամբ։ Պուտին Էրդողանը ցել գուզեր անպայման։ Այո, ասը Ռուսաստանի գեցվածքը Հայաստանի հանդեպ նոր չէ, ինչպես գիտենք պատմության մեջ 1920-ական թվականներուն, երբ որ Ջոզեֆ Ստալինը նախարար էր Սովետության մեջ, վազիր ալ-կաումիյեթ ալ-ակալիյեթ, ինչպես գսես հայերենով, ազգային և փոքրամասնություններու նախարար էր, ասենք Սովետության մեջ, արդեն այնադեմ Արցախը դրվեցավ Ադրբեջանին, այդ իմաստով որ փորձեին Սիրաշահիլ Ատատուրքը, երբ որ նոր գիներ մոդեռն Թուրքիան, որպեսի Սովետմիության մաս կազմեր Թուրքիան, բայց անշուշտ Թուրքիան այդ ժամանակ արավ Ադրբեջանի միջոցով արավ Արցախը եւ չի մաս չի կազմեց Սովետմիության։ Ուրեմն սովետական ռուսական մտածելակերպը, այդ ժխտական մտածելակերպը եւ ժխտական մոտեցումը Հայաստանի հանդեպ նոր բանը չէ։ Գալով ներկա իրավիճակին, թշպախտաբար որոշ իրականություն մգա, որ պետք է ադիգա ընդունինք։ Հայաստանը աս բոլոր ասենք իրարանցումներուն մեջ դգար գոմն, եւ թշպախտաբար Ռուսաստանը ադիգա շատ լավ գիտի եւ կփորձի գոր օգտագործել աս իրավիճակը իր ասենք շահերը հետապնդելու համար եւ իրականացնելու համար։
Բնականաբար այսօր Ռուսաստանը ավելի մեծ շահեր ունի սենք Թուրքիո հետ եւ Ադրբեջանի հետ, քան Հայաստանի հետ։ Կոնե մեկ օրինակ դամ դնդեսական գոմեն անշուշտ թուրքիական գամ ադրբեջանական շուգան շատ ավելի մեծ է, քան Հայաստանի շուգան, քանի հոն ունին սենք մոտ 50 միլիոնի չափ consumers։ Մի գոմեն Հայաստանի consumer-ները 3 միլիոն են։ Ուրեմն կոնե աս մեկ անգույն նկատի առնելով, անշուշտ Ռուսաստանը շատ ավելի դնդեսական շահեր ունի Թուրքիո հետ եւ Ադրբեջանի հետ։ Ուրեմն գալով Լաչինի կորիդորի մասին, անշուշտ Ռուսաստանը պիտի որոշ ջնջումներ բարդատրի Հայաստանի վրա, որ Հայաստանը զիջումներ ընե եւ Ադրբեջանին սենք թորանական empire իրականացնի Թուրքիային մինչեւ Ադրբեջանն կորիդորին միջոցով, եւ անշուշտ է այլ սենք թուրքական գամ թուրքախոս գամ թուրքական ասկային բերություններ։ Այսօր Ադրբեջանը ունի գարկնը սենք ուժերու գեդեր, առաջինը եւ հիմնականը իր ջեոպոլիտիկսի խաղն է, որ օգտագործեցոր եւ շահագործեցոր իր պետրոլի եւ գազի ունենալը, եւ ադիգա որպես զորավոր քարտ կգործածեցոր ասենք եվրոպական երկերներու վրա, it's blackmailing them։ Ադիգա օգտագործելով արդեն 2-3 ամիս առաջ, գարձեմ օգոստոսին, երբ եվրոպական միության ներկայացիչը Վան դեր Լեյնը կացած էր Բաքու եւ համաձայնություն ստորագրած էր, համաձայնագիրն ստորագրած էր Ալիևի ռեժիմին հետ, որպեսի Բաքուին գազ ուղարկեն դեպի եվրոպական երկիրներ։ Հետևաբար շահերու խնդիրը պետք է վերջապես ի վերջո, քանի որ հիմա եվրոպական երկիրները անշուշտ իրենց համար գազը եւ դակությունը եւ դնդեսությունը գազը օգտագործելով իրենց դնդեսությունը բարելավել, ավելի հիմնական գետմնի եւ ավելի առաջնահերթություն կգրավի իրենց արդակին, ասենք, քաղաքական մեջ, քան Հայաստանի հարցը։ Հայաստանի հարցը պաշտպանելով եվրոպական national security head փոքրիկ հարց ունի։ Եվ անշուշտ Ռուսաստանը, ասիգա նկատի առնելով, կփորձե գոր ասենք contradictory խաղեր ներ, որբեսի նկատի առնելով, որ ինքը Հայաստանը գաշվի, որ իր կրբանն է, այսինքն ինչ որ Ռուսաստանը ասի, Հայաստանը ադիգա բիդնի։ Բայց ոս կարևոր գետ մը գա վերջերս, եւ որ Նանսի Պելոսին ամերիկայի պարլամանի խոսնակը կամ պրեզիդենտը, եւ որ այսելեց Հայաստան, ադիգա մեծ սենք անգույնատարցային պամ մներ, քաղաքացում մներ Հայաստանի համար, եւ արիտ նվավ Հայաստանի սենք քաղաքական մարդոց, որբեսի ջամպամը պանան կամ լեզումը գտնեն Ամերիկայի հետ, ադիգա որ կանով պիտի օգտագործի սենք դեսիլք ունեցող քաղաքական անձնավորությունները Հայաստանի մեջ, չեմ գիտեր, ադիգա օրերը կպաստի մեզի, բայց ադ արիտը ունին, որպեսի Ռուսաստանի ադ մոնոպոլին Հայաստանի վրա գդրեն ձևում, և պորձեն օգտվիլ երկու գողմեն։ Այո, շատ հասկանալի է, բարոն Ադնակյան, ես մանկութենեսի վեր գլսեի այս դեսությունները, որ Ռուսաստանը մեր բրգիչն է, և մեզ ընդուրանի ճամփուն վրա, այդ մեծ սպառնալիքի վրա, այդ մեկ Ռուսաստանին ընդհանրապես մահող գնաց հարցը հաշվունչի կար, որ Ուկրաինա, որ Թուրքիան մեզ ընդուրանի ճամփան հարտվի, և անոր ամենը մեծ արգել կնե, ուրեմն փաստորեն դուք կսեք, որ Ռուսաստանի համար ադիգա ծերնդու է ընտակարակը, ճիշտ հասկացա ծերեսածեն։ Այո, ինչպես որ այսինքն իմ գարտացածս կամ աս իրավիճակը վերլուծումը, իրավիճակին վերլուծումը գարկմը ասենք դվյալներու հիման վրա գսեմ, ասիգա բարձրապես օդի մեջ խոսք չէ, երբ որ ադնչումը բարդատրե գոր Հայաստանի վրա մեկ գոմեն, մի գոմենա գործե գոր Թուրքիային ուզածը իրականացնել զանազան միջոցներով, անշուշտ որպեսի Թուրքիան դիգուն գանկնի սենք Ռուսաստանի, և ինչպես որ է
at the Black Sea համաձայնագիրը, the Grain Deal, որ եղավ Թուրքիայի միջոցով եղավ, մեկ, երկրորդ, Թուրքիան կփորձեր որ քանի անգամ որպեսի դարախոսությունները կամ մուֆավադատը, որ գսեն նեգոշիեյշնները, իր հողի մեջ լա, կամ Անկարայի մեջ լա, Ռուսաստանի և Ուկրաինայի միջև, երրորդ, այսօր միտինգ մեն եղավ Տահրանի մեջ, Տեհրանի մեջ, Բարսկաստանի մեջ, որ երեք կողմերն էր գային այդ միտինգին, մեկը Թուրքիան էր, այսօր Թուրքիան, այսինքն մեջտեղեն բռնած է հավազանը, մեկ կողմեն ինքը գսեբե իր ասենք գեցվածքը մոտ է ասենք Ամերիկային և ՆԱՏՕ-ին, ինքը ՆԱՏՕ-ի անդամ է արդեն Թուրքիան, միս կողմեն ալ գործեք որ Սիրաշահիլ և օգտվիլ Չինաստանին և Ռուսաստանին, հետևաբար Թուրքիան այդ խաղը գխաղ, որ և Ռուսաստանը Թուրքիո հետ գկալեք որ այս ուղղությամբ, որպեսի Թուրքիային շահերնալ անշուշտ պաշտպանեն և իր ասենք թեյենը, ինչպես գիտեն հայերենով, Ռուսաստանի իր թեյենը պաշտպանի այս ուղղությամբ. So, ամենը վերջավորության դիլեր են, բեդիկ ճան, և անշուշտ մնայում պամմջիկա, հիմա տերևս համացայն ալան վահամիսոր ետ համացայնչունին խանկարվի և տշնամիանան։ Այո, բարոն Ամդակյան, շատերը գիս կուշացնեն, գաստարար են, գահազանքեն, որ Հայաստանը իր հաշվիները այդպես մը թողջի հիմնավոր է, որ Ռուսաստանը դևական այստեղ է, Ռուսաստանը բավական արդեն թուլացած է, դեգարացած է, և շուտով այս շրջանին պիտի քաշվի, և հավանաբար շրջանը պիտի հանձնի Թուրքիո հավանավորության, այս տեսության համաձայն եք։ Ոչ հայր դոգոսով, ոստեղ 2-30 ունի պատմությունը, կամ ասած են։ Նախ Գովգասի շրջանը մանավանդ ասենք Հայաստանի, Ջորջիայի, Վրաստանի և այլն այդ շրջանը ներգայիս առաջնահերթություն չէ Ռուսաստանի, որքան որ առաջնահերթությունի Թուրքիայի, քանի ինչպես գիտենք հիմա Ռուսաստանի գետրոնացումը եղած է դեպի արևմտյան Ռուսաստան և արևելյան Ուկրաինա, հոն գետրոնացած է, և բնականաբար որ իր ուշադրությունը չուզեր մի քանի դեղ բաժնել և պաշտել, գուզե գետրոնալ այդ շրջանի մեջ, հետևաբար գուզե անշուշտ միս կողմենա Թուրքիան ունի մեծ շահեր Գովգասի շրջանի մեջ, ինչպես ասենք այդ Օսմանական կամ Թորանիկ իմպայրը իրականացնել, և մնացած է խնդիրը ջեոգրաֆիկալ խնդիր մը գա, ասենք աշխարհական խնդիր մը գա, այդ կորիդորի ծուրջի հարցը, այդ կորիդորը երբ որ առնի, բնականաբար there will be a geographic unity Թուրքիայեն մինչև Ադրբեջան, մինչև մյուս այլ թրքական կամ թրքախոս պետություններ։ Ադոր համար, բայց անշուշտ ադիգա եթե Ռուսաստանը ընե, ադոր փոխադարձ Թուրքիան շատ ավելի մեծ ասենք ֆեյվորներ բինենը և դուրքեր պիտի վճարի Ռուսաստանին, որպեսի ամեն մեկը իր թիտանգույնեն, իր անձնական շահերը հետապնդած լա և իրականացած լա։ Իհարկե Ադի Բիդելլա, այսինքն իրեն ծրակիրով Հայաստանի հաշվին, ճիշտ է։ Անշուշտ, միշտ այդպես է, միշտ դգարին հաշվում է լա։ Բարոն Ամդակյան, եթե շփախտապար Հայաստանը այս բարակային մեջ դգար գողում են, ինչպես էս ինքը սկիզբը։ Այո, նկատի առնելով, որ երկուսը լիպանահայ ենք, լիպանանցի ենք, արաբական աշխարհին եկած ենք, իմ վերջին հարցումս, 2-3 օր առաջ լսեցինք, դեսանք, որ Ռուսաստանը և Թուրքիան գպանակցին, Թուրքիան եկած է գպանակցի Ռուսաստանի հետ, որպեսզի Սուրյո մեջի քերիշխան, փակագիծով այլևս քերիշխան, պետք է լա քերիշխան Սուրյական պետության մեջ, Սուրյական օտարին սահմանը բացվի Թուրքիա առջև, որպեսզի ինքը հանգիստ մտնի Սուրյո օդի մեջը և ռմբակոծի քյուրներուն, այսինքն այստեղ նորեն կտեսնենք մեր սակտություն, մեր թարավոր տշնամի Թուրքիային և Սուրյո մեջ, և Ռուսյո մեջ, Ռուսաստանի, այսինքն գարձես թե աս համակորդատությունը և մեկսակտությունը շատ ավելի դարազված է, ճիշտ է։ Ճիշտ, ինչպես ասիկի չարաչ, ասիկա մեծ և հզոր բետություններ են, այսինքն և մեծ երուն խաղիրում մեջ բզդիկները դեղ չու են ունեն, այսպես գիտես, բնականաբար Թուրքիո համար աս քյուրդի հարցը մահուգեցի հարց է,
Nor pamăciați, pentru că din Batmucia meci, Manavant, Sink Haigan, se aspanucea la din nivel, as kurdi harțiga, Turkio Hamar. Oremen, în special Sink Kicharac, asiga medz beduciunieru, hezor beduciunieru, șaheru, hedamentman, artinknere, megine. Iev, canivor, Sink Turkia medz mădavahociununi, kurderen vorbesi Kurdistane, Mișteh ca Iev Kurdistan, iete mișteh ca Bidilla, anșuș Turkerun Hashfun, cani Garkma, Turkagan Șorcianer, Bidi Verazvin, Ievelan, Kurdistani Șorcianer, Bidi Kurdistani Maskazmenat, Turkagan Manavant, Senk Arevmedian, Nergucun Arevelian Șorcianer. Uremen, până gana par Turkia, Bidi Porce, Voive, bitime voive meg micotsnelu, bit porce darper Severov vor kurderun controlni. Ia vait megen ansus gbardatre vorbesi Rusastanin het korzaktik, ani Rusastan mets cerkuni sorgun mets hay sor malavant 2014-en verch, Suriyagan khakhakatsiyagan balerazmin entatskin 2014-en verch. De facto ishkhane Suriyo mets Rusastanne yev Rusastanul medz selikuni soriume. Uremen asiga as polor gelerne gadi arnelov, până gana par Turkian yev Rusastanul korzaktsin iraru het vorbesi kurderun kontrolenin. Yev inchpes es sink icharach Hayastanne de gargomni as khagerun mech, nuynpes kurderen al de gargomnin as khagin mech. Manavant michin arvelki senk ad ujain pajanumi mech. Erenk de gargomnin. Եվ անշուշտ there's intersection of interests, ինչպես որ գսեն, Ռուսաստանի եւ Թուրքիո մեջ, եւ ասիկա արևդուր է վերջավորության, Թուրքիան թերևս որոշ շահեր առնի Սուրիո մեջ, եւ ուրիշ շահեր դա կամ ուրիշ թուղթեր դա, ուժեղ թուղթեր դա Ռուսաստանի ուրիշ շրջանի մեջ. Այսինքն Բարոն Անդակյան, գրնան գսել, որ թե Սուրիո բարակային, թե Հայաստանի բարակային, Ռուսաստանը աս երուկի մեջ է, ընդանավես ամեն դեղ գտեսնե միայն հետևորդներ, կուզե իրենց ասկային որոշումը, ինքնիշխանության որոշումը ինքը հապշտագել և իրենց փոխարեն որոշումներ ուզե առնել, այսինքն գրնան գսել, որ թե Սուրիո բարակային, թե Հայաստանի բարակային, Ռուսաստանը ոչ թե կպաղծի կամ գմիդի ըլլալ զինագից, այլ կտգուզե ըլլալ դեր ու դիրական և հովանավոր, ճիշտ է? Այո, ասի նորություն չէ, Ռուսաստանի մտայնությունը եւ մտածելակերպը միշտ այդպես եղած է։ Միշտ կարծե որ կամ նկատի կառնի որ միշտ երկիրները իր կրբանը տարած եւ ինչ որ գուզի ադիգա գլլա, ինչ որ բան չէ ադիգա պետք է լա, ինչ որ բարդատրի ադի պետք է իր ակորձվի եւ գադարվի։ Եվ ասիկան նորությունը չէ, ասիկան սովետական մտածելակերպ է, սովետական մտայնություն է, եւ մինչեւ հիմա կշարունակվի դագավին։ Հիմա միշտ գոմենս էլ չէ, որ ասենք ուրիշ երկիրներ ավելի լավ ձևով գվարվին, բայց կոնե ադոնք նկատի կառնեն, ասենք միշտ ենթակա երկիրներուն շահերը, և որոշ չափով on equal ground հաշվակցին կամ բարվին միշտ երկիրներուն հետ, բայց հոս Ռուսաստանի հետ ասանք superior inferiority relationship մը գարձես, այդպես է։ Այսինքն հետևորդի և բանի, ինչպես կսեն շեֆի Հայաստանյալով, այսինքն հովանավորվի և հետևորդի մտայնությունը գա։ Բարոն Անդակյան, իմ հարցումներուս երկայն շարասյումը ավարտած է, բայց կուզեմ ձեզի հարցնել, եթե ունիք որևէ խոսք սրդի կամ մտքի խոսք ուղելու թե Լիբանանահայության, թե Լիբանանին, թե Հայաստանին, ընդհանրապես ասած եք հրամեցեք, եթե որևէ բան ունիք ավելցնելիք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, անշուշտ սրդի խոսք ունիմ Լիբանանահայության, նաև հայաստանցիներուն, քալով հայաստանցիներուն կուզեմ ասել իրենց, որ միացեք, հայեր միացեք և ձեր երկրին շահերը պաշտպանեցեք, աս գեղդոտ և նեղմիտ հաշիվներ մի մաքրեք իրարու մեջ և իրարու հանդեպ, և մենք եթե միանանք, անշուշտ սպիրկնա ձեզի հետ է,
դիգում կգանք ձեր հետ եւ ձեր շահերը միասնապար գրնանք պաշտպանել եւ ունենանք հզոր Հայաստան, իսկապես եւ իրապես ազատ անգախ Հայաստան։ Կարով Լիպանահայցյան, դարձյալ գսեմ, դուք ձեր խիղճը երեք, ինչ որ ձեր մտքի մեջ գա, ինչ որ գիտեսնեք, որ ճիշտ է ադիգա երեք, մանավանդ այս ներգա իրավիճակի մեջ, որ շատ վատ դենդեսական եւ քաղաքական իրավիճակ մնի Լիպանի մեջ, այո, հայական դուսակցությունները բոլորը գործեն, որ դիգում գանքնիլ ձեզ եւ օգնել ձեզ տարբեր միջոցներով, բայց ի վերջո երկիրը բահելու համար եւ մեր ազգային շահերը հետապնդելու համար պետք է որ աս սենք նորեն սուպիրիոր ինֆերիորի բացմունքը լուծենք, ասիկա once and for all, եւ մենք լիպանանցին ի վերջո, նույնիսկ եթե լիպանան արաբ լիպանանցիները կամ ոչ հայ լիպանանցիները մեզի կնկատեն երկրորդ դասակարգի քաղաքացիներ, պետք է ադ բոլորովին մտածելակերպը եւ մտայնությունը եւ մոտեցումը փոխենք եւ լանք իսկապես լիպանանցի լիպանանյան ագնոցով դիտենք լիպանանյան հարցերուն եւ ինչ որ դուք ճիշտ կտեսնեք ադիգա արեք, որպեսի բահենք մեր սիրելի լիպանանը եւ մեր գեցությունը հասկային լիպանանի մեջ գեցությունը բահենք։ Բարոն Սահակ Անդակյան, անցնական ընկերս ես, ես խնդրեմ, որ ինձ թույլ տասեմ, Սահակ ջան, շնորհակալ եմ, շատ հաճելի եւ շատ, ինչպես կսեմ, ինֆորմատիվ, շատ դերակցուներով լեցուն հարցադրությունը դեպի ինձ, շնորհակալ եմ, որ ինձ միշտ կընտրաչեք առանց դժվարանալու, կեզմե շնորհակալ եմ, հաճողություն։ Խնդրեմ, ես ալ շնորհակալ եմ, որ ինձ աս արիտ դեպիր բեդիկ ջան, որպեսի աս կիդելիկները պաժնեմ ձեր հետը եւ ժողովուրդին հասցնենք։ Շնորհակալություն, ողջույն դե Ամերիկա հայրունալ, բոլոր սպիրկինալ եւ ողջույն Հայաստանին։ Շնորհակալ եմ։ Մերսի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։